Հակակոռուպցիոն կոմիտեի այսօր գնացել Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը։ Սասուն Խաչատրյանի ղեկավարած կառույցից նրան կանչել են հարցաքննության նախորդ տարվա նոյեմբերին իր իսկ ներկայացրած հանցագործության մասին հաղորդման թեմայով։ Շահրամանյանը իրավապահներին հայտնել էր, որ տեղահանումից առաջ հայկական երկրորդ հանրապետությունից գումարներ են յուրացվել։ Արցախի նախագահը լրագրողների հետ զրույցում փողերի յուրացման հեղինակների անուններ չի նշել։ Սոցիալական ցանցերում հայտնի դարձած եւ տեղեկություններ է տարածվել, որ Արցախի հանրապետության որոշ պաշտոնյաների կողմից դրսևորել են խախտումներ, հիմնականում ֆինանսական ոլորտում, եւ ես խնդրել եմ այդ հաղորդագրությունները ընդունել որպես հանցագործության մասին հաղորդագրություն եւ ձեռնարկել համապատասխան քայլեր։ Եվ այդ փաստերի ուսումնասիրության արդյունքում իրենց կողմից հարուցվել է քրեական վարույթ, և այդ շրջանակներում ինձ հրավիրվել են որպես ՎԿ հարցաքննվելու։